5 տարի առաջ տեղի ունեցած ավտովթարից հետո ծանրամարտի աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն Նազիկ Ավդալյանը հրաժեշտ տվեց սպորտին։ Նա դադարեց մարզվել, քանի որ վթարի հետևանքով վնասվել էր ողնաշարը։ Հեռանալով սպորտից, բայց մնալով սպորտում։ Լիովին կազդուրվելուց հետո Նազիկ Ավդալյանը մասնակցում էր մարզական միջոցառումների, խորհուրդներ տալիս սկսնակներին։ 5 տարվա ընթացքում Նազիկ Ավդալյանը ընտանիք կազմեց եւ 1 երեխա ունեցավ։ Երբ անցյալ տարվա հունվարին սկսեց մարզվել, քչերն էին հավատում, որ կկարողանա վերադառնալ նախկին մարզավիճակին, մանավանդ որ բժիշկները կտրականապես արգելել էին մոտենալ ծանրաձողին։ Շատ դժվար է, շատ բնականաբար մի տարի է ինչ մարզվում եմ, մի տարի 4 ամիս վնասվածքից հետո։ Բժիշկներն ասացին, որ այն լավը չի կարողանա սպորտ վերադառնալ։ Նույնիսկ այդ խոսքերն ինձ համար այդքան նրական նշանակություն չունի, որովհետև ես գիտեի, որ վերադառնալու եմ սպորտ։ Ավդալյանին կամբեքի համար պահանջվեց 1 տարի։ Կռիվ տալով 132 կիլոգրամանոց ծանրաձողի հետ նա հրճակվեց Եվրոպայի չեմպիոն։ Հաղթական վերադարձը սպորտ, նվաճած ոսկե մեդալը, ծանրորդը նվիրեց հայկական բանակին և Արցախում զոհված զինվորների հիշատակին։ Ես իմ հաղթանակը նվիրում եմ մեր զինվորներին, իրենք հերոս են, մեր ազգի հերոսներին, դա ամենաճնչին բաններ, որ մենք կարող ենք անել։ Ծանրամարտի Եվրոպայի առաջնության 69 կիլոգրամ քաշայինների պայքարում հայուհին ապացուցեց, մարզիկի գլխավոր խնդիրը չհանձնվելն է։ Հիմա իսկականից կարող եմ ասել, իմ հաղթանակը նվիրում եմ Ղարաբաղում կրվող բոլոր տղեկին։ Մենք ձեզ հետ ենք, մենք ձեզանով ենք ուժեղ։ Գրիգոր Ավետիսյան, ժամը լրատվական։